Տեքսասի այս ցույցը բնորոշ է Խաղաղօվկիանոսյան առևտրի պայմանագրի շուրջ ԱՄՆ-ում գոյություն ունեցող հակասությունների համար։ Արմիությունները այն անվանել են աշխատատեղերի վաճառք, նրանք հավատացած են, որ ոչ մի նոր աշխատատեղեր էլ չեն ստեղծվելու, եւ որ այդ համաձայնագիրը ստիպելու է մարդկանց մի մասին կորցնել իր աշխատանքը, իսկ մյուս մասին աշխատավարձերի նվազեցում է խոստանում։ Սակայն դա միակ ընդդիմանալու պատճառը չէ։ Հունիսին կոնգրեսը հաստատել է այսպես կոչված Fast Track առևտրային հրահանգը, ինչը նշանակում է, որ նոր կնքված առևտրային պայմանագիրը Խաղաղօվկիանոսյան երկրների հետ չի կարող որևէ ուղղում ունենալ հետագայում։ Այն միայն կարող է հաստատվել կամ մերժվել։ IBM-ի նախկին աշխատակից Նյու Յորքի համալսարանի Ստերնի անվան գործարարության ֆակուլտետի դասախոս Ռալֆ Գումորին դժգոհ է պայմանագրից։ Մենք կարող ենք հետ նայել եւ տեսնել, որ նմանատիպ պայմանագրեր մեկը մյուսից ավելի վատ պայմաններով կնքել էին ավելի վաղ շրջաններում, ինչը հանգեցրել էր արտադրության աշխատատեղերի ու նորարարությունների արտահանմանը այս երկրից։ Սակայն մեծ բիզնեսի եւ միջազգային ընկերությունների համար այն ձեռնտու է։ Սա նոր շուկաներ ձեռք բերելու եւ ապրանքի վաճառքի ծավալները մեծացնելու հնարավորություն է, ինչն էլ կխթանի նրանց եկամուտների ավելացումը եւ փայաբաժինների արժեքը։ Պիթեր Կորձիլիոն Rockfield Global ընկերության շուկայի գլխավոր վերլուծաբանն է։ Նա կարծում է, որ պայմանագիրը բարենպաստ է եւ կօգնի տնտեսական աճին եւ երկրի աշխատավորներին։ Այս պայմանագիրը ունի իր թույլ եւ ուժեղ կողմերը, չնայած որ երկու հակադիր կարծիքներ են առկա դրա վերաբերյալ, այն ոչ շատ վատն է, ոչ էլ շատ լավը։ Ակնկալվում է, որ պայմանագրի ամբողջական տեքստը կհրապարակվի առաջիկա շաբաթների ընթացքում։ Նախագահ Օբաման այն կարող է ստորագրել հրապարակումից հետո 60-օրյա ժամկետում։ Տիգրան Մարտիրոսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։